Es için, es için hazır. Lala indes. Patuanı yapak inç ortayız. Fokurur. Çıkar olasın varlar. Es için hazır. Aslı hazır. Kanatçız. İçeri. İçeri. Radva ne skalhasın? Yerastese. Yes. İnterapis. İnterapis yerastın tesli. Ah çıkastese. Ne arka klasa patu animo diyes. Yes şahsınızın ambarına. Nam. Yes netmesi mi? Sarsabeniz. Ինչա ինգա, ես չեմ ասկանում, ինգա չեմ ասկանում, չեմ ասկանում. Բայց դու չես կարող զգալ իմ աչքը։ Ախր դու նրան չես ճանաչում։ Ինչ ես ուզում ասել։ Քո կապը ինձ հետ, հա՞։ Ու իմ
Միջոցում զգում ես որ աղջիկս վատ, հա՞։ Ինչ ա եղել, բանապատ ա եղել։ Կարը կնգավիզը կտրել ա։ Ինչ։ Բրնացիր կինգյա դու հետ։ Հետո։ Թե կարա սարի, կարը կժված ա, նավ չի։ Տղային ինձնից տարավ թրցրեց Կանադա, հիմա էլ եկել է հայտնելու, որ բարեհաջող վայրեջք են կատարել Ամստերդամում, այնտեղից էլ կթրջեն Մոնրեալ։ Եկել է, որ հաղթանակած հայտարարի Արմենն իմ տանն է ապրելու, Էմմա շուտով ես էլ եմ մեկնելու ու կապրեմ որդուս հետ միասին։ Արմենն ու Նանան, ուր են։ Էդ ես քեզ պիտի հարցնեմ, դու ինչ բարոյական իրավունքով ես ինձ։ Տեղն ասա, ուր են։ Մի գորա, չհամարձակվեց գորան իմ տան մեջ։ Դու գործեր չունես։ Ինչի՞, ուզում ես շուտ գնա ստեղից։ Հա։ Արլա ջան, ուր էլ գնամ, հետ եմ գալու, մոտդ եմ գալու, ինձնից բրձուկ չկա։